հոգերասոր, եթե առաջի անգամ եք, Տերը սիրում է ձեզ, եթե միշտ գալիս եք, Աստված միշտ է սիրել ձեզ, ամեն, ուրախ ես, որ այստեղ ես, գիտեք հաճախ մարդիկ ասում են, ինչու ես անընդհատ քարոզում Աստծո սիրո մասին, շնորհքի բողոքության, Աստծո մեծ փառքի մասին, գիտեք, չէ որ մարդիկ հանցանքների մեջ են ընկնում եւ այն, գիտեք, ոչ մի տեղ գրված չէ, որ շնորհքը մարդուն տանում է մեղքի մեջ, այլ գրած է շնորհքը շատ մեղքերից մարդուն տանում է արդարացի վարունքի մեջ, որովհետև շնորհքը անձա իր անունն է Հիսուս Քրիստոս։ Դրա համար եթե մեկը մտածում է, որ շնորհքի հասկացողության մեջ նա արխային կդառնա հանցանքում մեղք գործելու, Պողոսն ասում է, որ երբ շնորհքն է թագավորում, մեղքն այլևս չի շվում ձեզ վրա։ Դրա համար չկա այդպիսի սուտ հասկացողություն, դա ուղղակի Սատանայի սուտն է, ինչքան շատ շնորհք, այնքան մարդիկ արխային կլինեն մեղք գործելու, ինչքան շատ շնորհք, այնքան մեղքի ցանկությունը կան հետանա մեր սրտերից, և մենք գժի նման կսիրարվենք Քրիստոսով։ Ես չեմ ասում, որ հանցանքներն ու մեղքերը դրանք ազդեցություն և հետևանք չունեն մեր կյանքերի մեջ, դա ավելի հեռու կարող է տանի, քան դու պատկերացնում ես, որովհետև ամենուր դա դու կկործես քո ընտանիքը, քո խաղաղությունը, քո կյանքը, քո առողջությունը, ամեն բան, բայց Քրիստոս եկավ, որ մենք ունենանք կյանք և ավելցուկով կյանք։ Ես չեմ խոսում ինչ անում մեղքը մեր կյանքում, ես ասում եմ ինչպես է Քրիստոս նազատում այդ ամեն ինչից և բերում իր սիրով ջերմության ու ներկայության մեջ, ես խոսում եմ դեղի մասին ու դարմանի մասին և ոչ թե վերքերի մասին։ Եթե քո վրա մի վերքը ու անընդհատ ես եղունգով այսպես քերեմ ու ասեմ, գիտես դու այս վերքն ունես, քո վերքը երբեք չի լավանա, քո վերքին դարման ա պետք դեր և դա Աստծո շնորհքի խոսքն ա։ Դրա համար ես էլ կտամ դարման ձեր վերքերին, դարման ձեր ցավերին, որ Աստծո խոսքն ա, իր շնորհքի խոսքը, որ կբուժի ու կվերականգնի ձեզ ամեն ժամանակ։ Ամեն, ուրախ ես, որ այստեղ ես, եկեք անդրադառնանք ու ուսումնասիրենք Աստվածաշնչը, հաղթանակ նրա հանգստի մեջ, այսօր խոսենք հաղթանակի մասին, դուք գիտեք վաղը հաղթանակի օրն ա, երբ տարին մեկ անգամ մենք նշում ենք հաղթանակի օր, բայց մենք չունենք հոգևոր կյանքում տարին մեկ անգամ հաղթանակի օր, մենք ամեն օր ապրում ենք այդ հաղթանակի մեջ, այն հաղթանակը, որ Քրիստոս տարավ խաչի վրա, դա մեկ անգամ համար չէ, որ տոնենք դա, դա հավիտենական հաղթանակ է, որի մեջ մենք այսօր հարատևում ենք և ապրում ենք, ամեն։ Անցնենք առայջ եւ ուսումնասիրենք Աստծո խոսքը։ Գործ առաքելոց առաջի գլխում դեռ որ Հիսուսը չեր համբարձվել ու 40 օր աշակերտների հետ էր մարդկանց հետ և խոսում են նրանց հետ, ինչ էր խոսում նրանց հետ, որոնց նույնպես շատ անարակելի ապացույցներով ինքն իրեն կենդանի ցույց տվեց, իր չարչարանքներից հետո 40 օր երևալով նրանց և Աստծո արքայության մասին խոսելով։ Լսենք, Հիսուսը 40 օր իր հարությունից հետո մնացել է երկրի վրա, ինչ է խոսում այդ 40 օրվա ընթացքում իր աշակերտների հետ, այն մարդկանց հետ ու նա տեսնվեց, արդյոք նա խոսում է նրանց դժոխքի կորուստի մահվան մասին, թե խոսում էր արքայության մասին, որտեղ Քրիստոս իր մահով ու հարությամբ վերջը դրեց մեղքին ու մահվանը և բացեց երկինքն իր մարմնով և խոսում էր արքայության մասին, որ արդեն մեր ժառանգությունն է։ Դրա համար Քրիստոս խոսում է արքայության ավետարանը, արքայության մասին, քանի դեռ նա երկրի վրա է, դրա համար մենք էլ շարունակում ենք խոսել այն խոսքը, որ նա խոսում է նրա արքայության մասին, թե ինչ է, ամեն։ Եվ նայն առաջ, Մատթեոս 12-ում գրված է 18 համարում, ահա իմ ծառան, ում ես ընտրեցի, և իմ սիրելին, ում իմ անձը հավանել է, և իմ հոգին նրա վրա կդնեմ, և նա հեթանոսներին իր ապրանքը պատմի, նա ոչ պիտի հակառակվի, ոչ պիտի ավարակի, և ոչ էլ մեր հրապարակների մեջ նրա ձայն պիտի լսի։ Սա խոսում էր մարգարեություն Քրիստոսի մասին, որ գրված էր դեր դարեր առաջ, և ջախված եղերը չպիտի փրշի, և հանգչո բնագրում գրված է ծխացող պատրույգը չպիտի մարի, մինչև որ դատաստանը կամ դատը հաղթության հասցնի։ Լսեք, Հիսուսը երբեք հանգչող պատրույգը
ci pățim o asum de vești, că chiar e voce cotărvați, e regă pârșuma, un geartum, un iceber. N-a cotărvați în verea ca numa, am ciobi de la iulă, sunt vorna aveli, bun scânta cu varmi. Iisus e ierpec, mă rog, chiar închire, ci corța lui. N-a verea ca numa, n-a barța snuma, n-a chiar cu zoruțiunea ta ales amen vechi. E pe tamosnere în rap, am vara din Iguzdene. E mai nici vor ales la Gogota, ha ci vrea. Am box datul, data asta n-a vor tapveți Hristosi vrea. Vorbisi incea în data hahtuțean ascăni. E mai hahtanachi meci, hai să-l menche în caprum. Amen. Vor de Hristos, ha ci vrea. Am box datul, data asta n-a verzeți ir vrea, vor de nasume. E vor ies barțeana mai zecrit. Bolora că cașem de pint, ai singă, amen anesc, amen merg, amen data partuțiun, amen jaram data anesc, că cașem de pint, e pe la vercea ghete că de nen. E Hristos, dar ți-a vedea amenii verce, e mai sol, bolor din anos nerea, nerea am vam vrea e cuise. Amen. Hovanes 16-ում ասում է, «Ահա ժամանակը գա եւ հիմա եկել է, որ դուք պիտի ծրվեք, ամեն մեկը իրեն համար, եւ ինձ պիտի մենակ թողեք, բայց ես մենակ չեմ, որովհետեւ եմ հայրենից հետ է»։ Հիշում եք սրա մասին խոսել են, որ խաչի վրա, երբ Հիսուսն ասում է, «Իմ հայրը այն ինչ ես թողեցի, դա ընդամենը այն է, ինչ նա զգում է, բայց ոչ թե հայրը թողել է նրա, նա գիտեր, նա հավատում է, նա համոզված է, որ բոլոր իրանք թողեն, բայց հայրը երբեք իրան չի թողի, որովհետև հայրը իրան մեջ է, եւ այդ ամբողջ ցավեն ու տառապանքը, որ Քրիստոս խաչի վրա տանում է, հայրը նրա հետ միասին դա տանում է»։ Այսօր ցանկացած երեխա, երբ ու մի ցավի մեջ է, եկեք խոստովանեք ծնողներ, որ ձեր սրտի մեջ է, դուք նույնպես այդ ցավը տանում եք, ինչքան առավել ևս Աստված, եթե մենք մարդ լինելով այդպիսին ենք, ոչքան առավել Աստված, եւ շարունակության մեջ այս բաները խոսեցի ձեզ հետ, որ ինձ անում խաղաղություն ունենաք, որտեղ ասեք ինձ անում, Հիսուսն ասում է ինձ անում, այսինքն իմ մեջ խաղաղություն ունենաք, աշխարհում նեղություն կունենաք, բայց քաջասիրտ եղեք, ես հաղթել եմ աշխարհին։ Եկեք այսօր չկենտրոնանանք նեղության վրա, եկեք կենտրոնանանք նրա վրա, որ ասում է ես հաղթել եմ աշխարհին։ Որովհետև ասում է ինձանում խաղաղություն կունենաք։ Եվ հիմա նայեք հաջորդ ինչ եմ գրել։ Կենտրոնացեք հաղթանակի, խաղաղության ու հանգստի վրա, ոչ թե նեղության վրա, երբ նեղությունները կգան ու դժվարությունները, քո հանգիստն ու խաղաղությունը կհաղթանակեն ամեն բան, որովհետև կտեսնես դու ով ես Քրիստոսի մեջ։ Եվ նաև խաղաղություն հունարենում էրենեն, որ նշանակում է հանգիստ, անվտանգություն։ Այսինքն այդ բառն իր մեջ ներառում է ոչ միայն խաղաղություն, այլ նաև հանգիստ ու անվտանգություն։ Ասում է, իմ մեջ ինչ կունենաք, հանգիստ, իմ մեջ ինչ կունենաք, անվտանգություն։ Որտեղ է քո բեզապաստը, ռուսերեն, քո անվտանգությունը Քրիստոսի մեջ, որտեղ է քո հանգիստը Քրիստոսի մեջ։ Լսեք, ինչ խաղաղություն առանց հանգստի, կամ ինչ հանգստություն առանց խաղաղության։ Դրանք իրար հետ շահկապված են, դրա համար Հիսուսն ասեց այդ բոլորը որտեղ է, իմ մեջ, իսկ դու որտեղ ես, նրա մեջ, իսկ այդ բոլոր բաները որտեղ են հիմա, մեջ։ Եվ եբրայերեն խաղաղություն բառը հնչում է, դու գիտեք ինչպես, շալոմ։ Եվ որն է շալոմի արմատը, հիշում եք, շալեմ, որ նշանակում էր ինչ, վարձք։ Այսինքն խաղաղության արմատը վարձքն է։ Եվ եբրայերեն հանգիստը հնչում էր ինչպես, ռաֆա։ Իսկ ռաֆա նշանակում էր բժշկող։ Այսինքն բժշկության այդ ռաֆա, հանգիստ, ռաֆա, դա բժշկող։ Այսինքն հանգստության մեջ է բժշկությունը, բժշկության մեջ է հանգստությունը, խաղաղությունն է, եւ այդ հանգստությունը ու անվտանգությունը դրվում իրար հետ շահկապված Քրիստոսի մեջ է, եւ դա կոչվում է խաղաղություն, հանգստություն, բժշկություն եւ ամեն բան։ Ամեն։ Ամեն։ Դրա համար Հիսուսը իրանց ինչ ասեց, «Շալոմ, խաղաղություն ձեզ»։ Հունարեն իր մեջ ընդգրկում է հանգիստ, անվտանգություն։ Եբրայերեն շալոմ, որի արմատը վարձքն է, ու հիմա նաև Հովանես 20-ի մեջ, եւ նույն օրը երեկոյան շաբաթվա առաջին օրը լինելով, երբ դռները փակված էին, այնտեղ ուր աշակերտները ժողված էին, հրեաների վախից Հիսուսը եկավ ու նրանց մեջ կանգնեց, եւ նրանց ասաց. «Խաղաղություն ձեզ»։
Հրեաների վախից նրանք պարփակված, դռները փակված, հավաքված էին մեկտեղ, եւ Հիսուսը դռները փակ վիճակում հայտնվեց նրանց մեջ, եւ նրանց ասեց շալոմ, որ նշանակում է խաղաղություն ձեզ։ Ինչի, որովհետեւ նրանք շփոթված են, անհանգստացած են եւ վախի մեջ են, եւ հայն ձեզ իրավիճակի ու վախի մեջ Հիսուսը չեկավ, ասեց, այ վախկոտներ, նա եկավ, ասեց, խաղաղություն ձեզ։ Ամեն։ Նա չեկավ ու հանդիմանեց նրանց իրանց վախի համար, նա եկավ եւ տվեց իր խաղաղությունը նրանց եւ շարունակության մեջ։ Եվ այս ասելով իր ձեռքերն ու կողը ցույց տվեց նրանց, եւ աշակերտներն ուրախացան եւ տիրոջը տեսան։ Ինչը ցույց տվեց նրանց ձեռքերը, իսկ ինչ է ձեռքերի մեջ։ Իսկ ինչ է կողքին, վերքերն էին արված խաչի վրա, որ նշանակում է վարձքը։ Նա եկավ, ասեց, ահա ձեր վարձքը խաղաղության, շալոմ ձեզ, որովհետեւ գինն արդեն վճարված է, եւ դուք օր հետ հաշտեք այս գնի շնորհիվ։ Լսեք, իսկ մինչև դա ինչու նրանք չճանաչեցին Քրիստոսին։ Գրված է, երբ նրա ձեռքերն ու կողը ցույց տվեց, այն ժամանակ աշակերտներն ուրախացան, երբ տիրոջը տեսան։ Իսկ ինչ են անում այսքան ժամանակ, ցույց են տալիս նրա վերքերն ու խոցերը, խաչի վրա արած կատարած գործը, ու միայն այդ ժամանակ մենք տեսնում ենք տիրոջը ու նրա ավարտուն գործը, եւ մեր սիրտը լցնում է ուրախությամբ եւ շնորհությամբ։ Դատելու համար նա եկել է, որ ասի, ահա ձեր վարձքը ձեր խաղաղության ու հաշտության օրեն, գինն արդեն իսկ վճարված է։ Որովհետև երբ նրանք վերքերն ու կողի ձեռքի վերքերն ու կողի վերքը տեսան, այդ ժամանակ տիրոջը տեսան։ Երբ մենք սկսեցինք ռիալ տեսնել տիրոջը, երբ տեսան նրա վերքերը, խաչի վրա արած ապկատարված գործը, ավարտուն, որ մեկ անգամ եւ ընդմիշտ իր մարմնի պատարակով լուծեց մեղքի մահվան հարցը։ Ամեն։ Հալելույա, եւ մեր սիրտը լցվեց ուրախությամբ, երբ տիրոջը տեսան։ Դրա համար երբ են մենք տիրոջը տեսնում, երբ տեսնում ենք նրա վերքերը, նրա արած գործը, ու ասում ենք շնորհակալություն քեզ Հիսուս։ Ես այդ վերքերի, այդ ցավերի, այդ տառապանքերի մահվան ու հարության պատուգն եմ այսօր երկրից։ Հիսուսը դարձյալ ասաց նրանց. «Խաղաղություն ձեզ, ինչպես իմ հայրն ինձ ուղարկեց, ես էլ ձեզ եմ ուղարկում»։ Եվ սա ասելով քչեց նրանց վրա, ասա. «Առեք սուրբ օքի, ում մեղքերը դուք թողեք, թողած կլինի նրանց, ում մեղքերը պահեք, պահված կլինի»։ Սա ասելով քչեց նրանց վրա եւ ասեց. «Առեք սուրբ օքին»։ Եվ նրանք վերստին ծնվեցին, որովհետեւ տեսան Քրիստոսին մեռներից հարություն առած, եւ ասում են, «Առեք սուրբ օքին»։ Ու դու գիտեք, գործարակելություն սուրբ օքին փչող քամու պես եկավ ու լցրեց տունը, եւ եկավ երկիր։ Այլևս կարիք չկա, որ մենք փչենք մարդկանց վրա, որ գա սուրբ օքին։ Սուրբ օքին արդեն 2000 տարի երկրի վրա է։ Ամեն հայտնություն ապետ, որ նա երկրի վրա է։ Մեր նամանավատ մեր քրիստոնյաներից վրա կարիք չկա, չեմ ասեմ, «Առեք սուրբ օքին»։ Դուք ունեք սուրբ օքին, որ ապրում է ձեր մեջ։ Ամեն։ Դրա համար նաև Հիսուս դարձյալ նրանց ասեց. «Խաղաղություն ձեզ»։ Երկրորդ անգամ ասեց. «Խաղաղություն ձեզ»։ «Հանգստություն ձեզ»։ Ամեն։ Ու տվեց նրանց հանգստություն, վերստին ծնուն, ու այդ օրվանից խաղաղությունն ու ուրախությունը լցրեց նրանց սրտերը։ Եվ ասում, մեղքերը դուք թողեք, թողված կլինի նրա, ու մեղքերը պահեք, պահված կլինի։ Դրա համար ես քարոզում եմ, այն, որ ձեր մեղքերը թողված են, որ դուք ներված եք, որ դուք սիրված եւ ընդունված եք, եւ ձեր ներսում գալիս է ճանաչողությունը, որ դուք ներված, սիրված եւ ընդունված եք, եւ դուք ապրում եք ազատ կյանքով։ Դրա համար գնացեք եւ քարոզեք մեղքերի թողություն, եւ ոչ թե որ մարդիկ գան եւ խոստովանեն իրանց մեղքերը, ասեք, որ Տերը ներել է ձեզ, որ դուք սիրված եւ ընդունված եք։ Ամեն։ Դրա համար ասում եմ, մեղքերը թողեք, այսինքն նո պատմեք, որ դուք թողված եք, նրանք թողված կլինեն։ Իսկ ովքեր որ չգիտեն, նրանք խափված ու բռնված դրա մեջ ապրում են։ Դրա համար մեր բարի լույսը կայանում է դրանում, որ քարոզեն մարդիկ, որ ձեր մեղքերը դատավորի կողմից թողված են, ով դատը արեց իր որդու վրա, որպեսզի ամբողջ շնորհն ու ողորմությունը գա ձեր կյանքերի վրա։ Ամեն։ Հանբակում 2-ս։ Մենք այսօր մի երգ ենք երգում, ես մտածել եմ այդ երգի մասին, ասեմ, չգիտեի, որ այդ երգ այսօր կերգեք, որովհետև Համբակում 2-ի մեջ Մարկարյանում է Համբակում ասում, չէ՞ որ ահա
Սա զորաստիրոջից է, որ ազգերը կրակի համար են հոգնում և ժողովուրդները դատարտերն են վաստակում, այսինքն հոգնում, որովհետև երկիրը պիտի լցվի տիրոջ փառքով, ինչպես որ ջրերը ծածկում են ծովերը, ճիշտ է, մենք քիչ առաջ երգում ենք, և երկիրը կլցվի տիրոջ փառքով, կլցվի այնպես, ինչպես ջրերը ծովերն են լցնում, չէ՞, այսինքն դա պես չի գրված Աստվածաշնչում, ես այստեղ բան եմ բաց թողել, ուղղակի մեր ուղերի մեջ այնքան մխրճված, որ դա այդպես երկել են, այդպես լսել են, որ աղոթում ենք, որ երկիրը լցվի տիրոջ փառքով, աղոթում ենք, որ երկիրը լցվի տիրոջ փառքով, չէ՞ որ արդեն նրա փառքը Սուրբ Հոգի 2000 տարի առաջ արդեն իջել է երկրի վրա, նա ինչ է գրված բնագրում Համբակում 2:14 համար, այսպես է գրված, ես այդ բառը դիտմամբ չեմ գրել, որ դուք հիմա տեսնեք ու ձեր հիշողության մեջ մնա, որովհետև երկիրը պիտի լցվի տիրոջ փառքի գիտությամբ, ինչպես որ ջրերը ծածկում են ծովը, երկիրը վաղուց լցված է տիրոջ փառքով, բայց տիրոջ փառքի գիտությամբ դեռ մարդկանց մտքերը լցված չի, ոնց էլ մտածում, մենք պիտի աղոթենք, որ երկիրը տիրոջ փառքով լցի, դեռ իր փառքով արդեն իսկ լցրել է երկիրը, ասացեք մի տեղ, որտեղ չկա տիրոջ ներկայությունը, ամբողջ երկինքն ու երկիրը լցված է տիրոջ փառքով, բայց մարդկանց հասկացողությունը դեռ պիտի լցվի նրա փառքի գիտությամբ, որ դուք հասկանաք, որ իմանաք, որ նրա փառքը քո մեջ է և նրա փառքը լցրել ամբողջ երկիրը, ամբողջ բնությունը, ծովերն ասմատապ տան, ծառերը ձեռքերով ցնցան ուրախանան, որովհետև ամեն բան լցված է նրա փառքով, ամեն, նրա համար այդ երգը թերի է, այնտեղ մենք երգում ենք, և երկիրը լցվի տիրոջ փառքով, ոչ, երկիրը տիրոջ փառքով լցված է, երկիրը կլցվի տիրոջ փառքի գիտությամբ և հասկացողությամբ, այն ինչ որ արել է Քրիստոսը, խաչի վրա ու ավարտել է, մենք նոր չենք հայտնաբերում, Ամերիկան հայտնաբերված է, կար, գիտեք Կոլոմբոսը չհայտնաբերեց Ամերիկան, չստեղծեց գրեք Ամերիկան, նա հայտնաբերեց, որ կա Ամերիկա, մենք նոր բան չենք ստեղծում, մենք ուղղակի հայտնաբերում ենք այն ինչ որ վաղուց կա, ամեն և մեր միտքը լցվում է նրա փառքի գիտությամբ, հասկանում ենք, ճանաչում ենք, որ ամբողջ երկինքն ու երկիրը լցված է նրա փառքով, ծննդոց 28, հիշում եք Հակոբոսը, երբ որ փախչում էր, գնաց իր եղբորից Եսավից, որովհետև խաբել էր Անդրանիկությունը, վերցրել էր, և Հակոբը Բերսաբեից դուրս եկավ ու գնաց դեպի Խարան, և միտեղ հասավ ու գիշերն այնտեղ մնաց, որովհետև Արեգակը մայր էր մտել, և այնտեղ իր քարերից առավ ու իր գլխի տակ դրեց, և այնտեղ պարկեց, որովհետև հոգնել է, պարկեց քնելու և հանգստանալու, և երազ տեսավ, և մի սանդուղ երկրի վրա դրված, և նրա ծայրը երկնքին էր դիպչում, և ահա Աստծո հեշտակները նրանով բարձրանում էին, և իջնում էին, որտեղ որ նա պարկել էր հանգստանալու, նա երազ տեսավ, մի սանդուղ, որով հեշտակները բարձրանում և իջնում էին, և ահա Եհովան կանգնած էր նրա վրա ու ասաց, ինչու էր կանգնած, որտեղ Աստված դեղի գործը չէր ավարտել խաչի վրա, դա պիտի գար ու աներ, և ասաց, ես եմ Եհովան, քո հոր Աբրահամի Աստվածը և Իսահակի Աստվածը, այդ երկիրը, որի վրա, ինչ ես արած, պարկած թե կանգնած, պարկած ես, ես քեզ եմ տալու և քո սերնդի, այնտեղ, որ դու պարկած ես ու հանգստանում ես, այդտեղ ես քեզ եմ տալու, լսեք, Աստված մեզ չի կանչել պայքարի և անհանգստության մեջ, Աստված կանչել մեր իր հանգստի մեջ, որտեղ, որ դու հանգստանաս, այն իրավիճակում քո կյանքի ոլորտում, այնտեղ դու կտեսնես Տիրոջ հաղթանակը քո կյանքի մեջ, որտեղ, որ մենք փորձել ենք մեր մարդկային ուժերով և ջանքերով հաղթանակ ձեռք բերել, այնտեղ մենք պատմություն ենք գրել, իսկ որտեղ, որ մենք հանգստացել ենք և հրճակել ենք Աստծո հաղթանակը, խաչի վրա կատարած գործը, այնտեղ մենք տեսել ենք Տիրոջ հաղթանակը, և նաև շարունակության մեջ, և Հակոբը զատնեց իր քնից ու ասաց, իր ավտերն այստեղը և ես չգիտեի, և վախեցա ու ասաց, ինչ ահա որ այստեղը, սա ուրիշ բան չէ, բայց միայն Աստծո տունը և սա երկնքի դուռը, և այդտեղի անունը դրեց Բեթել, որ նշանակում է Աստծո տուն, և ասում ասաց, սա ուրիշ բան չի, բայց միայն Աստծո տունը և սա երկնքի դուռը, մնայք նորոշ
ասում Պողոսը, բայց Քրիստոս ինչպես որդի տան վրա որիտունը մենք ենք, եթե հույսի համարձակություն ու պարծանքը միջև չհաստատ բռնենք, այսինքն տեսնենք շնորհքը ու կանգնենք ու մնանք դրա մեջ ու դրանից վայր չընկնենք, օրենքի մեջ ու ասում որիտունը ովը մենք ենք, ասա նրա տունը մենք ենք, հիմա հետ գնա. Սա ուրիշ բան չի, բայց միայն Աստծո տունը և սա է երկնքի դուռը, ասում այսի Աստծո տունը ու երկնքի դուռը, ո՞ր Աստծո տունը, ո՞ր է Աստված դրա, քո մեջ, ո՞ր է երկնքի դուռը, քո մեջ, դու ուզում ես ինչ-որ բանով երկինքը բացես, երկինքն արդեն բաց է, ամեն երկնքի դուռը քո մեջը, Քրիստոսը քո մեջը, 2000 տարի առաջ արդեն երկինքը բացել է, սանդուղքը վերևից իջացրել է ու ինքը իջել է, ու մեզ դրանով վերևը հանել ու մեզ դարձրել է Աստծո որդին է նրա մեջ, ամեն, պետք չի այսօր մենք նայենք մեր դժվարություններին ու նեղություններին ու տրտմենք, նայենք հաղթանակին կատարված ու ապրենք այն ուրախությամբ ու ցնծությամբ, որ Աստված մեր մեջ է և երկնքի դուռն է մեր մեջ և դուռը բաց է, և հրեշտակները գնում և իջնում է, ամեն, և նրա քեզ հետ է, և շարունակության մեջ Ռոմացի 8-րդ գլուխ Պողոսն ասում է, ապա ով կբաժանի մեզ Քրիստոսի սիրուց տարապանքը, թե նեղությունը, թե հալածանքը, թե սովը, թե մերկությունը, թե վտանգը, թե սուրը, ինչպես գրված է, թե քեզ համար վերցում են բոլոր օրը և մորթվելու ոչխարի պես համարվում, որովհետև նա շատ դժվարություններ ու նեղություններ է գրում իր քրիստոնեական կյանքում և ավետարանը տարածում է, գիտեք, մենք մի բան պիտի հասկանանք, կա հաղթանակ, որ Քրիստոսը տարել է խաչի վրա, որի մեջ մենք ապրում և հարատևում ենք, և կա ամենօրվա մեր կյանքում խնդիրներ, դժվարություններ, որտեղ մեզ պետք է ուղղակի տեսնել և վերցնել այն հաղթանակը, որ արդեն մեզ է պատկանում, նայեք, բայց այս ամեն բաներում Պողոսն ասում է, առավել ևս հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց, ո՞նց ենք հաղթում, ասում է, առավել ևս հաղթում ենք, կամ առավել ևս հաղթող ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց, ու տեսնում ես, որ Էլիսելն է Աստծո, որ միշտ քեզ քո նեղությունների ու դժվարությունների մեջ քեզ հաղթանակած դուրս է, ամեն, ասա ես առավել ևս քան հաղթող եմ, ասա առավել ևս հաղթում եմ նրա միջոցով, ով ինձ սիրեց, ամեն, գիտեք, մենք չենք պատերազմում, որ արդեն, մենք տեսնում և հասկանում ենք Քրիստոսի պատերազմը ու կատարյալ հաղթանակը, որ այսօր նրա միջոցով մենք ունենք այդ հաղթությունը, և նրա սերն է, որ մեզ տալիս է ամենօրվա մեր կյանքերի մեջ, որպեսզի հաղթանակած կյանքով ապրենք, դժվարությունները, նեղությունները հիշում եք, ասում են աշխարհում նեղություն ունենալ, բայց քաջացեք, ես հաղթել եմ աշխարհը, ինչի վրա ես կենտրոնանում նեղությունների թե հաղթանակի վրա, ամեն երբ կենտրոնանում ես նրա կատարած գործի ու հաղթանակի վրա, քո կյանքը ծաղկում ալում քայլում ես ինչպես հարյուրց հաղթանակած և ոչ թե ինչպես վախեցած մեկը, հիմա նաև շարունակության մեջ Պողոսացիս 2-ում ասում է, և ջնջեց այն մեզ հակառակ ձեռագիրը, Պողոսն ասում է, դա մեզ համար չէ, դա հեդյաների համար է տրված այդ հակառակ ձեռագիրը, որ օրենքն էր, ասում է, ջնջեց այն մեզ հակառակ ձեռագիրը հրամաններով, որ մեզ հակառակ է, և նրան վերցրեց մեջտեղից ու խաչապայտի վրա բևեռեց, ինչն է գրված նրանց դեմ, օրենքը, պատվիրանները, իշխանություններին, պետություններին մեկացնելով հայտնապես հայտարակեց ու նրանց հաղթանակեց իրանում, իր մեջ, գիտեք ինչ անես Քրիստոսը խաչի վրա, այն հաղթանակը, որ նա տարավ, նա տարավ դա իր մեջ, ու գրվածը, որ մեջ տեղից վերցրեց, ինչը, մեր դեմ գրված հակառակ ձեռագիրը, ասում է Պողոսը, որ կար ժողովրդի և մարդկության ու Աստծո միջև, որ տրված էր Իսրայելին օրենքը, խաչապայտի վրա բևեռեց, և ինչ արեց, իշխանությունների, պետություններին մեկացնելով, մեկացրեց, այսինքն տգլորացրեց, հիշում եք գենեմական պարտեզում, երբ որ Ադամն ու Եվան կերան բարի և չարի գիտության ծառից, ինչ եղավ, բարի և չարի գիտության ծառը դա օրենքի ծառն էր, երբ որ նրանք կերան, նրանք մերկացան, բայց երբ որ Հիսուսը դա խաչապայտի վրա բևեռեց, իր մեջ դրա հարցերը լուծեց,
Մերկացավ այս անգամ Սատանան, իսկ մենք հակամ կարդալության հանդես։ Ամեն։ Այնտեղ ով մերկացավ, ով ծածկվեց, Սատանան պահկվեց օրենքի ետևը և սկսեց դատապարտել մարդուն։ Իսկ երբ օրենքի վերջը դրվեց, նա մերկացավ և մենք հակամ կարդալության հանդես։ Այլևս նա մեղադրելու, դատապարտելու ոչ մի զենք չունի մեր դեմուված։ Նա մերկացած է ամբողջության, որտեղ Պողոսն ասում է, նա առիթ առնելով պատվիրանից մեզ խաբեց ու դրեց դրատար և դրանով է սպանեց, իսկ դա արդեն չկա, նա առիթ առնելու ոչինչ չունի, դրա մասին չի տան նրան առիթ։ Ամեն։ Եվ դրա հարցերը Քրիստոսը խաչի նրա լուծել։ Եվ տեսնեք, որ դուք արդար եք նրա մեջ, որ Քրիստոսն է ձեր արդարությունը, ձեր կյանքի ամեն ու ոլորտում դուք կայլեք հաղթանակի մեջ։ Ամեն։ Եվ թույլ չեք տա, որ Սատանան որև է մեղադրանք ու դատավարտություն բերի ձեր մրգերի մեջ, որովհետև միակ պատերազմը, որ տեղի ընդնում, դա տեղի ընդնում մեր հասկացողությունների մեջ։ Չկա պատերազ, որ մենք կրվենք նրա հետ, նա արդեն պարտված է, մենք ինչպես հաղթողներ թագավորում ենք այս աշխարհում, ինչպես թագավորներ ու քահանաներ։ Հիմա նաև Երկրորդ Կորինթացից երկրորդ գլխում Պողոսը շարունակում է խոսել հաղթանակի մասին։ Դուք գիտեք, որ մենք Ադամի ջարանգած մի բան ունենք միայն մեզ մնացած, դա մեր մահկանացում մարմինն է, որի հարցը պետք է լուծվի, բայց շնորհակալություն Աստծուն, որ ամեն ժամանակ մեզ հաղթող է անում Քրիստոսում և իր գիտության հոտը մեզանով հայտնում է ամեն տեղ։ Ինչ անում մեզ, ամեն ժամանակ մեզ հաղթող է անում Քրիստոսում, որտեղ Քրիստոսում։ Ինչու ենք մենք անընդհատ խոսում, ով ես դու Քրիստոսի մեջ, ով ես դու նրա մեջ և նա քո մեջ, որպեսզի ամեն իրավիճակում քո կյանքի դու կարողանաս հաղթանակած կյանքով ապրես, որովհետև ասման նա մեզ ամեն ժամանակ հաղթող անում Քրիստոսում և իր գիտության հոտը մեզանով հայտնում է ամեն տեղ։ Ամեն։ Իր գիտության հոտը, որ գիտության, և երկիրը կլերցվի Տիրոջ Փառքի գիտության, նրա շնորհքի, նրա հասկացողության, ճանաչողության, խաչի վրա արված կատարած գործի գիտության։ Եվ նա հաջորդ համարը Առաջին Կորինթացից 10-ին, և երբ որ այս ապականացում անապականությունը կհակնի, և այս մահկանացում անմահությունը այն ժամանակ կլինի այն խոսքը, որ գրված է, թե մահը կնղվեց հաղթության մեջ, սա կլինի, երբ Քրիստոսը կգա, և մեր մարմինները, որ դեռ մահկանացու են, կհակնեն անմահությունը, և կկատարվի այն խոսքը, որ ասման մահն ընկրվեց հաղթության մեջ, այսինքն ֆիզիկական մահն է կորցրեց իր զորությունը մեզ վրա, որովհետև մեր մարմինները կհակնեն անմահությունը և կլինի վերջակետ ամեն ինչի։ Ով մահ, ուր է քո խայթոցը, գերեզման, ուր է քո հաղթությունը։ Պողոսն ասում է, ով մահ, ուր է քո խայթոցը, նա շարունակում է, գերեզման, ուր է քո հաղթությունը, որովհետև մահվան խայթոցը մերքն է, մերքի զորությունը օրենքը։ Մահվան խայթոցը ինչն է։ Մերքը Քրիստոս ինչ դարձավ, մերք դարձավ, որ մենք դառնանք նրա արդարությունը, և մերքի զորությունը օրենքը, Քրիստոս ինչ արեց օրենքը, իր մեջ նա բևեռեց խաչի վրա, և ասմա այդ բաժանող պատը մեջտեղից վերացրեց, և իշխանություններին ու տեղություններին մեկացրեց, ու իմ ասմա բայց շնորհակալություն Աստծուն, որ տվեց մեզ հաղթությունը մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով, որտեղ Քրիստոս դարձավ զոհ, մեր Քրիստոս դարձավ ինչ խաչի վրա, օրենքը նրա մեջ իր ավարտն ունեցավ, որովհետև նա է օրենքի վաղճանը, այսօր մահվան խայթոցը մերքը ուրա մնաց Քրիստոսի գարշապարի մեջ, և ուրա նրա զորություն տվող օրենքը նույնպես խաչի վրա գամված մնաց։ Այսօր չունի օձը ոչ խայթոց, և ոչ է խայթոց լինի զորություն, որ կարողանում ես վնասել։ Քրիստոսը դրա հարցը լուծեց, դրա համար ասում շնորհակալություն Աստծուն, որ տվեց մեզ հաղթությունը մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ամեն։ Ի՞նչ ձեռքով տվեց այդ հաղթությունը մեզ։ Հիսուսի ձեռքով։ Թե դու քո ձեռքով պիտի հաղթես մեղքն ու մահը։
հաղթությունն արդեն տրված է քեզ։ Ֆիզիկական մահվան վրա հաղթանակը կլինի, երբ Քրիստոս կգա երկիր իր երկրորդ գալուստով, եւ մեր մահկանացու մարմինները կհակնեն անմահությունը։ Ինչու մենք այսօր մահից չենք վախենում, որովհետեւ դա գիտենք, ընդհանրը վրանի հանել եւ նոր վրանի հակնելը, որտեղ Պողոսն ասում է, չգիտեմ, գնամ թե մնամ, այս վրանը հանեմ եւ հակնեմ նորը, մնալը ձեզ օգուտ, գնալը ինձ օգուտ։ Նա այնքան խոսում էր, ոնց որ այստեղից պետք է գնամ միացյալ նահանգներ, այնտեղ ավելի լավ է, այստեղ վատ է, այնքան իրական է դա իր համար։ Դրա համար մենք մահից վախենալու ոչինչ չունենք, ամեն։ Դա համեմ մեզ համար վրանի հանուն եւ նոր վրանի հակնելն է։ Առաջին Հովհաննես 4-րդ գլխում շարունակում Հովհաննեսն ասում է. «Դուք Աստծուց եք որդիակներ եւ հաղթեցիք նրան, որովհետեւ ավելի մեծ է նա, որ ձեզ անում է, քան թե նա, ով աշխարհի մեջ»։ Ո՞վ է քեզ անում, որ ավելի մեծ է։ Քրիստոսը, քո նոր արարածը, որովհետեւ քո նոր Եսը, դա Քրիստոսն է, որ քո մեջ է։ Քո նոր մարդը, դա Քրիստոսն է, ով քո մեջ է։ Նա ավելի մեծ է, քան սա նա, որ աշխարհի մեջ է։ Դրա համար մենք ումից ունենք ինչ ու մի բան վախենալու։ Ոչ մեկից, նա որ մեր մեջ է, ավելի զորավոր է, քան թե նա, որ աշխարհում է։ Եվ շարունակում Հովհաննես 5-րդ գլխի 4-րդ 5-րդ համարում, որտեղ ամենով որ Աստծուց է ծնված, հաղթում է աշխարհին, եւ սա է հաղթությունը, որ աշխարհին հաղթեց, այսինքն մեր հավատք։ Ո՞վ է մեր հավատքը։ Քրիստոսն է մեր հավատքը։ Եվ ո՞վ է, որ հաղթում է աշխարհին, եթե ոչ նա, որ հավատում է թե Հիսուսն Աստծո որդին։ Ամեն ոչ թե նա, որ ինչ որ մի բան է անում, այլ նա, որ հավատում է Հիսուսն Աստծո որդին։ Որտեւ ասեց Աստված Քրիստոսը, որ սա է Աստծո գործը, որ անեն նրա գործերը, որ հավատակ նրա որդուն նա ուղարկեց։ Ամեն հավատաս այն հաղթանակին ու կատարված գործին, որ նա արդեն արել է։ Դու անելու ոչինչ չունես, դու վայելելու, թակավորելու, դիրելու, իշխելու ունես, այնիշ որտեղ քեզ տվել է։ Եվ նայեք հաջորդ համարի մեջ, հիմա անցնենք Ելից գրքում, եւ նայեք վերջին պատմությունը, հիշում եք, երբ որ համավեկացիները եկան ու հրյաների հետ պատերազմ էին անում, եւ Աստված պատվիրել էր, որ նրանց ոչնչացնեն մինչեւ վերջ, եւ պատերազմը, այսպես ասած, մեկ համավեկացիներն էին հաղթում, մեկ հրյաներն էին հաղթում, ինչ որ բանից ելնելով, բայց երբ որ ինչ որ բան կատարվեց, ինչ որ բան արեց Մովսեսը, հաղթանակը նրան վերցրեցին։ Եվ լինում էր, երբ որ Մովսեսը Տերը պատվիրել է նրան, որ նա բարձրանա բլուրի գլխին, եւ իր ձեռքերը բարձրացնի, երբ որ նա ձեռքերը բարձրացնում էր, ասում է, երբ որ Մովսեսը իր ձեռքերը վեր էր բարձրացնում, Իսրայելն էր հաղթում, հենց որ իր ձեռքերը իջեցնում էր, Ամալեկն էր հաղթում։ Հիմա նայեք ինձ, երբ որ ես կանգնացեմ բլուրի գլխին կամ ինչպես Մովսեսը, երբ որ ձեռքերը բարձրացնում էր, Ամալեկն էր հաղթում, հենց ձեռքերը իջացնում էր, ո՜վ եք ներեք, Իսրայելներ հաղթում, հենց ձեռքերը իջացնում էր, Ամալեկներ հաղթում, հենց ձեռքերը բարձրացնում էր, ինչի՞ն էս անում։ Խաչքարի։ Երբ որ Մովսեսը ձեռքերը բարձրացնում էր, ինչի՞ն էս անում։ Ինչ է սա հիշես։ Չհասկացա՞ս, ձեռներ բարձրացնելը ֆոկուս է, հա, որ բարձրացնում էր Իսրայելներ հաղթում, հաղթում իջեցնում էր, Ամալեկներ հաղթում։ Հենց դա ձեռքերը բարձրացնում էր, դա ինչի՞ խորհուրդ է։ Խաչի խորհուրդ։ Ու հաղթում էր Իսրայելը, հենց ձեռքերը իջեցնում էր, Ամալեկներ հաղթում, ի՞նչ կատարվեց։ Եվ Մովսեսի ձեռքերը ծանրանալիս մի քար վերցրին ու նրա տակը դրեցին, եւ նա քարի վրա լսեք, մի քար վերցրեցին, որտեղ նա չէ կարող ամբողջ ժամանակ այսպես մնա, մի քար վերցրեցին եւ նրա տակը դրեցին, եւ նա նստեց, ասա նստեց, եւ Հարումն ու Օվրը ամեն մեկը մեկ մի կողմից, մեկ այս կողմից, մեկ այն կողմից, նրա ձեռքերը վեր պահեցին, եւ միջև արեգակի մայրմատները նրա ձեռքերը հաստատում մնացին։ Մովսեսն ու խորհուրդն էր, ինչն է օրենքը։ Լսեք, մի քար վերցրեցին, նրան դրեցին, նա նստեց նրա վրա, նոր կարդացին, որ մեզ դեմ հակառակ գրված ձեռագիրը նա խաչապայտին գամեց։ Երբ որ այդ ամեն ինչը դու տեսար խաչի վրա արված, հանգստացած եւ գրվածը, որ արեգակի երկիրից մինչեւ նրա մուտքը մեծ ան նրա անունը, եւ այս ամենը ինչ որ կատարվեր բլուրի գլխին, դա ընդհանրապես խորհուրդ էր նրա, թե ինչ պիտի կատարվեր Գալաթ Աստված տեղին, խաչի վրա, Քրիստոսի մեջ, եւ մեղքն ու մահը եւ օրենքը գամվեց խաչին, եւ հաղթանակը Տերը պարգեւեց մեզ, որ շարունակության մեջ գրում է Մովսես, ու ասում է.
Եվ Հեսուն զարգեց սրի բերանով ամաղեկին ու նրա ժողովրդին եւ տերն ասեց Մովսեսին. Սա գրի գրքում հիշատակի համար եւ Հեսուի ականջը գցի, որ ամաղեկի հիշատակը երկնքի տակից բոլորովին պիտի ճնջեմ. Իսկ ով է ամաղեկը? Սատանի խորհուրդը եւ ով է նրա զորքը? Սատանի սերունդը, որ նրա հիշատակը երկնքի երեսից բոլորովին պիտի ջնջեմ, ու այնինչ որ արեց Քրիստոսը խաչի վրա իր մահով եւ հարությամբ, նա մեկ անգամ եւ վերջնական Սատանայի խայտառակ պարտության մատնեց մեղքին ու մահվանը եւ օրենքը գամեց խաչի վրա եւ մեզ ազատ արձակեց ամեն ինչից մարդկությանը տալով իր շնորհքն, իր փրկությունն ու իր խաղաղությունը։ Ամեն։ Հալելույա։ Դե համար երբ ամեն անգամ մենք մեր իրավիճակների, մեր դժվարությունների մեջ նայում ենք ոչ թե նեղություններին, այլ նայում ենք հաղթանակին, մենք քայլում ենք այդ հաղթանակի մեջ, այդ ազատության մեջ, որտեղ Հիսուսն ասեց աշխարհում նեղություն կունենաք, բայց զորացեք, ես հաղթել եմ արդեն այդ աշխարհը։ Ամեն։ Նա հաղթել է արդեն աշխարհը։ Դրա համար Մովսեսը եւ Մովսեսը սեղան շինեց եւ նրա անունը Յահվենիսի, որ նշանակում է Տերը իմ հաղթանակը կամ Տեր իմ հաղթանակի դրոշը դրեց, եւ ասաց, որովհետեւ Յահի ձեռքը, ձեր գրքերում գրված է Եհովայի բնագրում գրած է Յահի ձեռքը աթոռի վրա է, Յահվեն պատերազմ ունի ամալեկի դեմ ազգից մինչեւ ազգ, հիմա եկեք իրար հետ հասկանանք, որովհետեւ Յահի ձեռքը որտեղ է? Աթոռի վրա։ Ով է Յահվեի Յահի ձեռքը? Նա մեկացրեցի բազուկը, Քրիստոսը, ասում է նրա ձեռքը որտեղ է? Աթոռի վրա է, որտեղ է քո հաղթանակը? Աթոռի վրա, հոր աջ կողքին, Քրիստոսի մեջ, հանգստի մեջ, որովհետև Յահվեն պատերազմ ունի ամալեկի դեմ ազգից մինչև ազգ, եւ այդ հաղթանակը կատարվեց որտեղ? Խաչի վրա, Գոլգոթա խաչի վրա, բլուրի վրա, այն գագաթացված տեղը, որ նա հաղթանակ տարա, որովհետև Յահի ձեռքը աթոռի վրա է, եւ նրա ձեռքը, նրա աջ բազուկը Քրիստոսն է, ով այսօր նստած է աթոռի վրա, եւ մեզ նստացրել է իր մեջ հոր աջ կողքին, այդտեղ այդ հանգստի մեջ է մեր հաղթանակն ու խաղաղությունը։ Ամեն։ Եսայա 32. Եվ արդարության գործը կլինի խաղաղություն, եւ արդարության արդյունքը հանգիստ ու ապահովություն հավիտյան։ Ամեն։ Եվ արդարության գործը կլինի խաղաղություն, եւ արդարության արդյունքը ինչ կլինի? Հանգիստ ու ինչ? Ապահովություն։ Ինչ է նշանակում հունարեն այդ խաղաղություն բառը, որը իր մեջ ունեն այդ ինչ? Հանգիստ եւ ապահովություն։ Եվ ինչ արեց Քրիստոս մեր արդարությունը, այն որ հասկացան, որ Քրիստոսն է մեր արդարությունը, արդյունք եւ ապեր հանգիստ ու ապահովությունը, ինչքան ժամանակով հավիտյան։ Ամեն, որովհետև արդարության գործը կլինի խաղաղություն, եւ Քրիստոսի գործը եղավ ինչ? Խաղաղություն ձեզ, որ ասեց, ահավարձքը, շալեմը ձեզ շալոմի խաղաղության, գինը վճռված է, եւ Աստծո հետ հաշտությունը կայացած է, եւ արդարության արդյունքը Քրիստոսի արդարությունը կլինի հանգիստ ու ապահովություն հավիտյան, որի մեջ են մենք հաղթող ենք, եւ այդ հաղթանակի մեջ է մեր հանգիստ ապահովությունն ու խաղաղությունը։ Ամեն, մենք կյանքի մեջ ունենում ենք դժվարություններ եւ նեղություններ եւ այլն, բայց մենք չենք կենտրոնանում դրա վրա, մենք կենտրոնանում ենք նրա հաղթանակի վրա, նրա հանգստի եւ նրա խաղաղության վրա։ Ինչ են ուզում անել ամաղեկը, դուք գիտեք, երբ որ Իսրայելը եկավ եւ Ռապիմիդի մեջ բանակ տվեց, որ նշանակում է հանգստի տեղ, ամաղեկ, որ նշանակում է ջանկերը քամուտող ջելատո, եկավ եւ նրան այդ հանգստի տեղից հանեց։ Երբ է Սատանան կարողանում մեզ մեր կյանքերը գցել դեպրեսիա ու անհանգստության մեջ, երբ կարողանում է մեր հանգստից մեզ հանել։ Հենց հանգստից ու խաղաղության մեջից մեզ հանեց, գցելով մեզ դեպրեսիա ու անհանգստության, մեղադրանքի եւ դատապարտության մեջ, մեր կյանքերը վերածումա չգիտեմ ինչի, բայց մնացեք նրա խաղաղության ու հանգստի մեջ, տեսեք արված ու կատարված գործը։ Թույլ մի տվեք, առիթ մի տվեք, ասում է Պողոսն Սատանային, որ գա, որովհետև արդարության արդյունքը հանգիստ ու ապահովություն է հավիտյան ձեր մեջ։
հաղթանակն արդեն տարված է, եւ հաղթողն ապրում է քո մեջ, եւ դու ավելին ես, քան հաղթող նրա միջոցով, ով քեզ սիրեց։ Ամեն։ Ամեն։ Աստծո շնորհ ու խաղաղություն ավելանա նրանց կյանքում, ովքեր մեզ հետևում են ինտերնետով։ Իմացեք, որ այդ արդարության արդյունքը ձեր կյանքի մեջ հանգստությունն ու խաղաղությունն ու ապահովությունն է։ Մնացեք Աստծո սիրո մեջ, մնացեք այդ հաղթանակի մեջ, տեսեք կատարված գործը խաչի վրա, ուրախ ցեք ու ցնցացեք։ Ամեն։